այսօր զարգացող նորարարական տեխնոլոգիաները մի կողմից հեշտացնում են հեռահաղորդակցությունը, մի կողմից էլ նպաստում են դրանց օգտագործմամբ կատարվող հանցավոր տարաբնույթ մեխանիզմների հնարմանը։ Պատահական չէ, որ բջջային հեռախոսներում առկա հեռահաղորդակցության համակարգերը հանցամիտների ձեռքին դառնում են միջոց խարդախություններից մինչև թմրամիջոցների իրացում։ Բազմիցս անդրադարձել ենք WhatsApp, Viber, Telegram եւ այլ հավելվածների միջոցով կատարվող հանցագործությունների, նպատակ ունենալով իրազեկմամբ կանխարգելել դրանց տարածումը։ 2022 թվականին Հայաստանի Հանրապետությունում մեծ տարածում գտավ այնպիսի հանցագործություններից մեկը, որի ժամանակ, կատարման ժամանակ ակտիվորեն օգտագործվում էր հենց օրինակ WhatsApp հավելվածը։ Քաղաքացիները հայտարարությունների տարբեր կայքերում տեղադրում էին տարատեսակ ապրանքների արք և վաճառքի վերաբերյալ հայտարարություններ, կենցաղային առարկաներ, մեքենաներ, բնակարաններ և այլն, և այդ նույն WhatsApp հավելվածի միջոցով հանցագործները կապ էին հաստատում վաճառող քաղաքացիների հետ, և վերջիններիս մոտ ստեղծում էին այն համոզմունքը, որ նրանք գտնվում են քաղաքից դուրս, հեռու մարզերում, և առաջարկում էին գումարը ապրանքի դիմաց փոխանցել էլեկտրոնային եղանակով։ Ապրանքը վաճառողի համաձայնվելու դեպքում նույն հավելվածի միջոցով նրան ուղարկվում են հատուկ հարմարեցված, նմանեցված, այսպես ասած, ֆիշինգային կայքեր, որոնք հնարավորություն են տալիս հանցավորին հափշտակել վաճառողի բանկային հաշվի գումարները։ Մասնավորապես վաճառողը նրանց ուղարկած հղումով հավաքում է իր բանկային քարտի տվյալները, հանցավորին հնարավորություն ընձեռելով հասանելիություն անկանխիկ դրամական միջոցներին։ Տիրախավորվում են հատկապես առու վաճառքի հայտարարությունների կայքերով ապրանք վաճառողները։ Վերջերս տարածում է ստացել Հայփոստի կայքի նմանությամբ ստեղծված կեղծ էջի միջոցով խարդախությունները։ Հանցավորը WhatsApp հավելվածի միջոցով վաճառողի հետ կապ հաստատելուց և համոզելուց հետո խնդրում է ապրանքն իրեն ուղարկել փոստային ծառայության միջոցով։ Այնուհետև խոստանում է գնալ փոստային բաժանմունք, անձամբ պատվիրել առաքում և այնտեղ վճարել ապրանքի համար։ Վաճառողին մնում է միայն անցնել իր ուղարկած Հայփոստի կայքի հղումով ու փողը ստանալու համար լրացնել բանկային քարտի տվյալները։ Տվյալները լրացնելուց հետո վաճառողը դառնում է հանցագործության զոհ։ Մեկ այլ տարածված հանտատեսակներից է, երբ նույն հեռահաղորդակցության համակարգերի միջոցով քաղաքացիները կապ էին հաստատում և ներկայանում էին որևէ ֆինանսական ընկերության ներկայացուցիչ, և վերջիններիցս իբր անվտանգության նկատառումներից ելնելով պահանջում և ստանում էին մոլորեցնելով հեռախոսահամարին ստացված գաղտնաբառը, և այդ գաղտնաբառի միջոցով հնարավորություն են ունենում փոփոխել օնլայն բենքինգ համակարգի տվյալները, և բնականաբար, երբ հանցավորը հասանելիություն է ունենում որևէ ֆինանսական կազմակերպության օնլայն բենքինգ համակարգին, ապա նա կարողանում է հափշտակել այդ համակարգում առկա գումարը, ինչպես նաև ձևակերպել նոր վարկեր, բնականաբար տուժող քաղաքացիներին պատճառելով ֆինանսական զգալի վնասներ։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում գործում է բարձր տեխնոլոգիաների ոլորտում կատարվող հանցագործությունների դեմ պայքարի բաժինը, որը մասնագիտացած է համացանցային հանցագործությունների բացահայտման գործում։ Առցանց դիրույթում հափշտակությունների զոհ չդառնալու համար իրավապահները հորդորում են գործարքներ չանել կասկածելի գնորդների հետ, լինել զգուշավոր, կեղծ կայքերում չմուտքագրել բանկային քարտի տվյալները։ Ընդհանրապես կապ չունի, թե որ հեռահաղորդակցության համակարգով են իրականացում, կան հանցատեսակներ, որոնց մեջ հիմնականում օրինակ օգտագործվում է WhatsApp հեռահաղորդակցության համակարգը, դա հիմնականում պայմանավորված է նրանով, որ WhatsApp հավելվածի միջոցով բավականին հեշտ է լինում քաղաքացիներին գտնել, իսկ Telegram-ը օրինակ հնարություն է տալիս քաղաքացիներին քողարկել իրենց հեռախոսահամարը, ուստի հանցավորները այս հանցագործությունները կատարելու ժամանակ ընտրում են ավելի հեշտ ճանապարհը։ Նույն հանցագործությունները կարող են հանդիպել նաև թե Viber հավելվածում, թե Signal-ում, թե եւ թե Telegram-ում եւ այլ հարթակներում։ Ամփոփելով ընդգծենք, եթե արդեն տրամադրել եք ձեր բանկային քարտի տվյալները եւ կրել ֆինանսական կորուստներ, անհրաժեշտ է անհապաղ դիմել մասնագիտացված ստորաբաժանմանը կամ զանգել 102 011 56 27 18 հեռախոսահամարներով։